Ժողովուրդ ջան, եկեք ձեզ մի բան պատմեմ։ Երբևիցե փայլուն անցյալ չունեցող մի երիտասարդ որոշել է մեծ անդրադառնալ։ Այդ երիտասարդին ուզում եմ մի բան հիշեցնեմ։ Երբ դու փոքր էիր եւ քո ընտանիքի մեծերից մեկը Լոռվա մարզի մանկապարտեզներից մեկի տնօրենն էր, ինչպես միշտ, այդ մանկապարտեզի սաները Տաշիր բարեգործական ընկերություններից նվերներ է ստացել։ Քեզ մի խորհուրդ տամ։ Ավելորդ մտահոգ արտահայտություններ անելուց առաջ ավելի լավ ա մեծերի հետ մի հատ դու զրուցի։ Ժողովուրդ ջան, ամեն ինչից անկախ ուզում եմ ասեմ, որ Սամվել Կարապետյանը Լոռվա մարզում, Տաշիր քաղաքում, Ստեփանավանում, Սպիտակում, Ալավերդիում զրոյից մանկապարտեզներ է կառուցել։ Մարզում կառուցել ու վերակառուցել է դպրոցներ։ Վանաձորում հիվանդանոցուց ծննդատուն է կառուցել։ Եվ այսպես շարունակ շատ երկար կարամ ասեմ, ուղղակի արդեն մեր վիդեոն շատ երկար կլինի։ Լավ եղեք, շնորհակալ եմ։